Այո, իհարկե հնարավոր է։ Եթե մտածեմ հնարավոր չէ, ես այստեղ չեմ լինի։ Եվ ինչ որ ինտերնետով կհետևեմ։ Հնարավոր է, որովհետև եթե աչք նայեք մեկ րոպե, եթե կարելի նկարեք, եթե այսպիսի գեղեցկություն նայեք, այսօր իրանք վերացնում են հին Երևանը փաստորեն։ Սա գտնվում է իր տեղում և տեղափոխելուց հին Երևան չի դառնում։ Սա պատկանում է իր տեղին։ Սա գտնում է։ Հա։ Ոչ մեկ չի հավատում հին Երևանը։ Չէ, ես չեմ հավատում։ Սա գտնվում է իր տեղում և պետք է պահպանեն սա և թողելով հինը կառուցեն իրանց ուզած շենքը, բայց ֆասադը պետք է պահեն, որովհետև եթե տեղափոխեն, դա չի լինի աֆրիկյանների շենք։ Շենքերի նկատմամբ այս վերաբերմունքը ինչպես եք բացատրում։ Այ ավելի շատ գիտակցական գիտություն եմ, ես չգիտեմ, սա անգրագետ վերաբերմունք է Երևանի նկատմամբ ու հանցագործ վերաբերմունք է Երևանի նկատմամբ։ Ես եթե շատ հնարավոր է մանկություն չեն տեսել իրանք։ Ինչով է պայմանավորված հրաշալի տրամադրությունը։ Դե դուք էլ ունեք այդ տրամադրությունը, եւ ընդհանրապես ժողովրդի մոտ է զգացում է հրաշալի տրամադրությունը։ Բոլորը ուրախ են, բոլորը անհոգ են, չգիտեմ, շատ է փոխվել այս մի քանի շաբաթվա ընթացքում, բավականին շատ փոփոխություններ կա, ինչ որ զգում ես, ինչ որ վատ երազի մեջ էր ու դու արթնացել ես, հիմա լավ երազա։ Այդպես գալիս, այստեղ արագա չափկա դանդաղեցնում են, հետո սկսում են արագ քշել ու… Չէ, ես որակում էի դա որպես գրպանահատություն, այդ տուգանքները, գրպանահատություններ ուղարկի մտնում էին անօրինական մեր գրպանները։ Իսկ կարմիր գծերի մասին ինչ կասես։ Կարմիր գծեր չկա, ամբողջը ջնջված է, բայց ես համոզված եմ, ինչի մասին որ խոսում ենք, մեր նորընտիր մշակույթի նախարար շատ լավ գիտի։ Որտեղից այդ համոզվածությունը։ Ես համոզված եմ։ Որտեղից։ Ես գում եմ, ես լսել եմ, ասել են։ Ես համոզված եմ ու կտեսնեք կարճ ժամանակում արդյունքները։ Այս մեկ շաբաթում այնքան լավ նորություններ, այնքան լավ բարեփոխումներ են եղել, որ երևի մարդիկ մեկ ամիս առաջ կերազեին այդ բարեփոխումների մասին։ Մենք զգում ենք, ես իմ աչքի վրա զգում եմ այդ բարեփոխումները։